Впечатления от города Еревана, конечно, безупречные. Очень нравится, очень богатая здесь культура, очень долгая история. Я очень рада быть здесь. Я впервые в Ереване. Мы из Петербурга, это, я всегда считала, лучший город на земле, потому что он очень красивый. Но когда я увидела центр вашего города, я, ну, даже подумала, что он может составить конкуренцию Петербургу. Я здесь первый раз, и вообще вся труппа приехала, мне кажется, что впервые в Армению, в Ереван. Мы, конечно, очень ждем встречи со зрителем. Սպասելիքները շատ են, հուսանք շատ լավ երեկո անցկացնենք։ Շատ լավ ակնկալիքներով, որ շատ գեղեցիկ բալետ կդիտենք։ Надеемся, что зрителям очень понравится наш концерт. Очень приятно познакомить армянскую публику с этим маленьким, но одновременно большим шедевром. Безусловно, это великое дело. Вот не каждый пойдет, купит билет, пойдет в оперу, а вот так вот на чистом воздухе, вот так вот еще и бесплатно, это дорогого стоит на самом деле. Շատ ուրախ եմ, նախ ասեմ, որ նման երեկոներ, նման համերգներ են պարգևում մեզ երևանցիներից։ Հրաշալի երեկո է, նախադեպը չունեցող։ Ես կյանքիս ընթացքում չեմ հիշում դեպք, որ Երևանում նման մասշտաբի երեկույթ կազմակերպված լինի։ Շատ բարձր մակարդակով է ամեն ինչ կազմակերպված։ Շատ մեծ հաճույք ստացանք ընտանիքով, նման հնարավորությունը մեր քաղաքացիների համար ուղղակի ողջունելի է, շատ ուրախ եմ, շատ հաճելի երեկո է, ֆանտաստիկ պարզապես։ Մեծագույն բավականություն եմ դեռ ստանում, կարծում եմ երկրորդ մասում էլ ամեն ինչ էլի հրաշալի կլինի։ Ծափահարություններն արդեն այն մասին են, որ բոլորը շատ գոհ են եւ շատ հաճելի է, շնորհակալ ենք։ Տպավորությունները, չգիտեմ, երևի խոսքերը քիչ են, չեն բավականացնի, շատ-շատ են տպավորությունները։ Ամեն հարմար պայման ստեղծված է, որ մարդը բաց երկնքի տակ ծանոթանա բալետին, վայելի։